Engineering, IB, Usar Mokrej, Yeva Sujyan, AYB. Thank you.
Hey. Ciao, Renato. Thank you.
Ajo. Ես պետք է խնդրեմ ինչ որ մեկից ջուր տա։ Մի բաժակ կամ իշիշ։ Thank you.
Հիմա ես ներառեմ ամուսնուս, ընդունեմ ձեր ջերմ ողջումներով։ Մենք նվագել ենք մեր քնդի գործերից, կոչվում է Dream to Fly։ Thank you.
Thank you.
Thank you.
կարող եմ ասել, որ հիմա ինչ որ կլսեք մեր սիրելի եւ տաղանդաշար գիտարիստի ստեղծագործությունից, որը ոչ մի աշուն։ Ողջունեք։ Thank you.
Mm-hmm.
Bardzo dziękuję.